Այսօր ես խոսելու եմ մի թեմայի մասին, որ վստահ եմ, որ մեր յուրաքանչյուրի կյանքում բերելու է հոգևոր արթնություն, հոգևոր ճեղքում, հոգևոր արթնություն։ Երկար ժամանակ է, ինչ մենք խոսում ենք Աստծո խոսքի մասին, հաստատվում ենք այն ճշմարտությունների մեջ, որ խոսքը մեզ հայտնում է։ Եվ եկավ ժամանակը, որ Սուրբ Հոգու առաջնորդությամբ մենք անցնենք հաջորդ էտապին մեր քրիստոնեական կյանքին, որը պակաս կարևոր չէ, դա Սուրբ Հոգու հետ հաղորդությունն է։ Ես իմ քարոզը խոսքը վերնագրել եմ. դու խոսեցիր, ես լսեցի, կամ մտերմություն Սուրբ Հոգու հետ։ Եկեք բացենք առաջինը կարդանք Աստծո խոսքից Հովհաննեսի ավետարան 14-րդ գլուխը։ Այնքան դժվար է, երբ քո Աստվածաշունչը չէ։ 16-ից 18-րդ խոսքերը։ Եվ ես հորը պիտի աղաչեմ, եւ նա ձեզ ուրիշ մխիթարիչ պիտի տա, որ ձեզ հետ կմնա հավիտյան։ Ճշմարտության հոգին, որին աշխարհը չի կարող ընդունել, քանի որ չի տեսնում նրան եւ ոչ էլ գիտի նրան, բայց դուք գիտեք նրան, որովհետեւ նա ձեզ հետ է բնակվում եւ ձեր մեջ պիտի լինի։ Ես ձեզ որբ չեմ թողնի, կգամ ձեզ մոտ։ Փառք Հիսուսին այս խոսքերի համար։ Եվ 26-րդ խոսքը, բայց մխիթարիչը Սուրբ Հոգին, որին Հայրը ուղարկելու է իմ անունով, նա պիտի ամեն բան սովորեցնի ձեզ եւ ձեր միտքը բերի այն ամենը, ինչ ես ձեզ ասացի։ Իրականում Հիսուսը ներկայացնում է Սուրբ Հոգուն։ Ներկայացնում է նրա անձը եւ ներկայացնում է այն ծառայությունը, որը Սուրբ Հոգին պատրաստվում է իրականացնել երկրի վրա եւ մեր կյանքում։ Այս երկրի վրա, սիրելի Աստծո ժողովուրդ, մենք ապրում ենք սովորական կյանքով, որովհետեւ դեռ լավ չենք հասկացել, թե ինչ է նշանակում այն, որ Աստծո Հոգին ապրում է մեր մեջ օրը 24 ժամ։ Ասում է ձեզ որբ չեմ թողնի, այլ կգամ ձեզ մոտ։ Եվ նա եկավ մեզ մոտ իր Սուրբ Հոգու միջոցով եւ բնակվեց մեր մեջ։ Եվ մենք երբեք մենակ չենք։ Օրը 24 ժամ Սուրբ Հոգին բնակվում է մեր մեջ։ Նա ապրում է մեր մեջ եւ մեր միջոցով եւ մեզ հետ։ Փառք Տիրոջը։ Առաջի դարի եկեղեցի զորավոր էր, սիրելի հավատացյալներ, քանի որ հասկանում էր, թե ինչ է նշանակում ապրել Սուրբ Հոգու հետ։ Մի պահ եկեք մտածենք եւ պատկերացնենք։ Առաջին դարի եկեղեցին, սիրելիներ, չուներ այս գրված խոսքը, այսպիսի Աստվածաշունչ մատյան չուներ։ Դուք հասկանում եք, չէ՞ դա։ Այսինքն իհարկե կային թղթեր, հատուկ թղթեր, օրինակ Գաղատացիների եկեղեցուն Պողոս առաքյալը թուղթ էր գրել, ուղերձ էր գրել, եւ Գաղատացիների եկեղեցին այդ թուղթը ուներ։ Կային նաեւ գրվածքներ, 5 տակարանյան գրվածքներ։ Եվ մարդիկ, ոչ բոլորը իհարկե, բայց ունեին որոշ մասը Աստծո խոսքի, բայց չունեին այն առատ խոսքը, որ մենք այսօր ունենք։ Չունեին այն վարդապետությունների բազմազանությունը, որ մենք այսօր ունենք, բայց նրանք ունեին Աստծո Հոգուն։ Եվ առաջին դարի եկեղեցին, չնայած որ չունեին Սուրբ գրքերը, սակայն հաստատված էին ճշմարտության մեջ։ Քայլում էին զորավոր եւ հաղթական հավատքով։ Ավետարանը տարածվում էր ամբողջ աշխարհով մեկ, մինչև երկրի ծայրերը, չնայած որ կային հաղորդակցության միջոցների սակավ
կար սակավություն միջոցների, այսինքն շատ քիչ հաղորդակցության միջոցներ կային։ Հա, մենք այսօր ունենք ինտերնետ, մենք այսօր ունենք ռադիո, մենք այսօր ունենք հեռուստատեսություն, արբանյակային հեռուստատեսություն, մենք բազմազան հաղորդակցության միջոցներ ունենք։ Մենք այսօր ունենք ինքնաթիռներ, որի օգնությամբ կարելի է շատ հեշտությամբ հասնել երկրի այս ծայրից մյուս ծայրը, բայց նրանք չունեին դա։ Բայց գիտեք, ավետարանը տարածված էր ամբողջ աշխարհով մեկ։ Այն ժամանակվա աշխարհով։ Եվ նրանք քարոզում էին ավետարանը համարձակությամբ։ Գործք առաքելոցի մեջ, երբ Պետրոսին եւ Հովանեսին ձերբակալում են բժշկություն անելու համար եւ արգելում են այսուհետև Հիսուսի անունը քարոզել, նրանք հետ են գալիս, իհարկե նրանք մերժում են այդ արգելքը, բայց հետ են գալիս իրենց խմբի մեջ, իրենց եկեղեցի են գալիս եւ բոլորով սկսում են աղոթք բարձրացնել Տիրոջը։ Եվ ասել Տեր, դու տեսնում ես այս սպառնալիքները, որ հնչեցին մեր հանդեպ եւ տուր մեզ համարձակություն եւ ինչ է կատարվում եւ բոլորը գրված է լցվում են Սուրբ Հոգով եւ դուրս են գալիս եւ խոսքը քարոզում են համարձակությամբ։ Հիշում եք այդ տեղը։ Այսինքն, որպեսի հավատացյալը ունենա համարձակություն քարոզելու ավետարանը, նրան պետք է ոչ միայն ունենալ Սուրբ Հոգին, այլ նրան պետք է լինել լցված Սուրբ Հոգով։ Դուք գիտեք, որ ունենալ Սուրբ Հոգի եւ լինել լցված Սուրբ Հոգով դրանք տարբեր բաներ են։ Որովհետև այս դահլիճում գրեթե բոլորը ունեն Սուրբ Հոգի։ Այսինքն Սուրբ Հոգին բնակվում է յուրաքանչյուրիս մեջ, բայց քչերը լցված են Հոգով։ Քչերն են վերապրել նույնիսկ իրենց կյանքում մեկ անգամ, մեկ դեպք, երբ նրանք լցված են եղել Սուրբ Հոգով։ Դրա համար կա համարձակության պակաս։ Դրա համար է, որ մենք ավետարանը չենք քարոզում։ Գիտեք, եկեղեցին քարոզում էր ավետարանը եւ Տիրոջ խոստման համաձայն նշաններ եւ հրաշքներ էին կատարվում նրա ծառայության միջոցով։ Նշաններ եւ հրաշքներ։ Եվ դա ամենօրյա բան էր։ Ոչ թե տարին մեկ անգամ մի հրաշք էր կատարվում առաքյալների ձեռքով կամ եկեղեցու մեջ, այլ ամեն օր նրանք ականատես էին լինում մեծամեծ գործերի, որ Տերը անում էր իրենց միջոցով մարդկանց կյանքերում։ Եվ սա շնորհիվ այն հանգամանքի, որ հավատացյալները լցված էին Սուրբ Հոգով եւ ապրում էին կյանք առաջնորդված Աստծո Հոգով։ Որն էր նրանց հաջողության գաղտնիքը։ Իհարկե, Սուրբ Հոգու հետ մտերմությունը։ Ով էր նրանց սովորեցնում ճշմարտությունը։ Մտածել եք երբևիցե։ Ինչպես էր, որ նրանք ունեին առողջ ուսմունք։ Ինչպես էր, որ ճշմարտությունը բնակվում էր նրանց մեջ։ Սուրբ Հոգին էր, այո, սովորեցնում նրանց ճշմարտությունը։ Ով էր նրանց առաջնորդում ապրել հավատքի կյանք, որտեղ նրանք հավատքի զորավոր գործեր էին կատարում։ Ով էր օծում նրանց հրաշքներ կատարելու համար։ Եվ ումից էին նրանք ստանում հատուկ գործելու ծրագիր, որը միշտ հաջողվում էր։ Իհարկե Սուրբ Հոգուց։ Նրանք ապրում էին այն գիտակցությամբ եւ համոզմունքով, որ Սուրբ Հոգին իրենց մեջ է ապրում։ Ժամանակակից եկեղեցին կորցրել է հենց սա։ Քանի որ Սուրբ Հոգու հետ սերտ փոխհարաբերությունները ժամանակակից եկեղեցու մեջ փոխարինվել են եկեղեցական սիստեմով։ Այլազան ու բազմազան ուսմունքներով այսպես կոչված ճակերտավոր օծյալ մարդկանց միջնորդությունով, հա, միջնորդությունով եւ տարբեր մեկնաբանություններով։
Բայց կորցնելով մտերմությունը Սուրբ Հոգու հետ, մենք կորցնում ենք կապը գլխի հետ։ Ես ուզում եմ այս նախադասությունը նորից կրկնել։ Կորցնելով մտերմությունը Աստծո Հոգու հետ, մենք կորցնում ենք կապը գլխի հետ, որն է Քրիստոսը։ Ոչինչ չի կարող փոխարինել Աստծո Հոգու առաջնորդությանը մեր կյանքում։ Դուք գիտեք, որ մենք կառուցեցինք ամուր ֆունդամենտ, խոսքի ֆունդամենտ, հա, հասկանալով Քրիստոսի շնորհքը, Հոր սերը մեր հանդեպ։ Եվ հիմա ժամանակն է կառուցել փառավոր շինություն, անցնելով երրորդ էտապին, որն է Սուրբ Հոգու հետ հաղորդությունը։ Որովհետև անհնար է ունենալ ճիշտ, առողջ փոխհարաբերություն Աստծո Հոգու հետ առանց հասկացած լինելու Քրիստոսի շնորհքը, առանց հասկացած լինելու Հոր սերը։ Սրանք երկու քայլեր են, որ մենք պետք է հաստատված լինենք սրա մեջ, փրկության ուսմունքի մեջ, արդարության պարգևի մեջ, հավիտենական կյանքի պարգևի մեջ, Աստծո որդի լինելու շնորհքի մեջ։ Մենք պետք է հասկանանք, թե ովքեր ենք մենք Հիսուս Քրիստոսում, եւ մեզ տրված խոստումների հանդեպ հավատքի մեջ մենք պետք է հաստատված լինենք, ամուր լինենք, կայուն լինենք, որպեսզի կարողանանք ճիշտ փոխհարաբերություն ստեղծել, կառուցել Աստծո Հոգու հետ։ Մեզ անհրաժեշտ է ճաշակել Հոր սերը, ճիշտ տեսնել մեր երկնային Հորը, նրա աներևակայելիորեն անսահման սերը, խելքից դուրս սերը մեր հանդեպ, եւ նրա վերաբերմունքը, նրա բարեհաճությունը մեր նկատմամբ, որովհետև նա մեզ ընտրել է, որպեսզի մեր միջոցով, մեզ արված բարիքի միջոցով, մեզ արված շնորհքի միջոցով, որպեսզի ցույց տա իր փառքը աշխարհին։ Ամեն։ Սա Հոր սերն է եւ Քրիստոսի աներևակայելի շնորհքը։ Եվ մենք պետք է հասկացած լինենք այս ամենը։ Մենք պետք է հավատանք նրա սիրուն, մենք պետք է հավատանք նրա ներմանը եւ մենք պետք է հավատանք նրա բարեհաճությանը մեր հանդեպ։ Եվ այս ամենի մեջ հաստատված լինելուց հետո միայն մենք կարող ենք կառուցել ճիշտ փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ։ Հալելույա, փառք Տիրոջը։ Աստծո սերը, Հոր սերը մեր գլխավոր հենարանն է այս աշխարհում ապրելու համար, որպես Աստծո զավակներ։ Սուրբ Հոգու հետ հաղորդությունը։ Սուրբ Հոգու հետ հաղորդությունը, որի արդյունքում Աստծո զավակը կապրի կյանք, որ անճանաչելիորեն կփոխի այս աշխարհը։ Անճանաչելիորեն կփոխի այս աշխարհը։ Ես հիմա անցնում եմ քարոզի երկրորդ փուլին, սիրելիներ։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ շատ ժամանակ մենք լսում ենք քարոզներ, որոնք միայն ներկայացնում են խնդիրը։ Եվ շատ ժամանակ այո, ճիշտ խնդիրներ են բարձրացվում։ Եվ շատ կարևոր բաների մասին է խոսվում քարոզների ժամանակ։ Բայց եթե այսքանով ավարտվի քարոզը, մենք կլսենք եւս մի խոսք, լավ խոսք, որևէ խնդրի վերաբերյալ, հա, որ կարող է Աստծո զավակը ունենալ։ Բայց հաջորդ փուլը դա լուծման ճանապարհներն են։ Այո, մենք հասկացանք, որ մեզ պետք է ունենալ սերտ փոխհարաբերություն Սուրբ Հոգու հետ։ Մենք եկանք այն գիտակցության, որ առանց Սուրբ Հոգու հետ հաղորդության, առանց նրան լսելու, առանց նրա հետ մտերմության, մենք չենք կարող ապրել այս երկրի վրա փառավոր եւ հաղթական կյանք։ Դու համաձայն ես ինձ հետ։ Ամեն, այդպես էլ կա, անհնար է։
Բայց ինչպես կառուցել Սուրբ Հոգու հետ փոխհարաբերություն։ Ինչպես լսել նրա ձայնը ամենօրյա հիմքով։ Ամեն օր լսել նրա ձայնը եւ լինել առաջնորդված նրա ցուցումներով։ Մեզ պետք է ճանաչել նրա հրաշալի անձը։ Ես հիմա կխոսեմ, կնշեմ 3 կետ, եթե դու գրառումներ ես անում, կարող ես անել, գրել այս գրառումները, 3 կետ, որը կօգնի մեզ կառուցել այդ փոխհարաբերությունը Աստծո Հոգու հետ։ Իհարկե, սա քարոզների շարք է, սիրելիներ, որը ես վստահ եմ, որ ամեն անգամ մենք մեկ քայլ առաջ կգնանք դեպի սերտ եւ քաղցր փոխհարաբերություն մեր սիրելի Աստծո Հոգու հետ։ Ամեն։ Համար առաջին մշտապես ապրիր գիտակցելով այն փաստը, որ Սուրբ Հոգին ապրում է քո մեջ։ Թվում է, թե սա հեշտ բան է, բայց մենք այդպես չենք ապրում, սիրելիներ։ Ես հիմա ավելի կմանրամասնեմ, ինչ նկատի ունեմ։ Սուրբ Հոգին քո մեջ է, եւ նա ցանկանում է ամեն ժամանակ առաջնորդել քեզ, նա ցանկանում է սովորեցնել քեզ ամեն ժամանակ։ Եկեք բացենք 2 Կորինթացիների 2 գլուխը 14 խոսքը։ Արտգոհություն Աստծուն, որ միշտ մեզ հաղթության է առաջնորդում Քրիստոսում եւ իր գիտության բույրը մեր միջոցով հայտնում է ամեն տեղ։ Խոսքը մեզ ասում է գոհություն Աստծուն, որ միշտ մեզ հաղթության է առաջնորդում ամեն ժամանակ, այլ թարգմանությունների մեջ, ամեն ժամանակ, ամեն իրավիճակում Աստված մեզ առաջնորդում է հաղթության եւ ում միջոցով, չէ որ ցանկացած բան, որ Աստված անում է քո կյանքում, նա անում է Սուրբ Հոգու միջոցով, որ բնակվում է քո մեջ։ Այսինքն Սուրբ Հոգին է, որ քեզ ամեն ժամանակ առաջնորդում է դեպի հաղթանակ։ Եվ իրականում սա նրա նպատակն է, համար առաջին նպատակը Սուրբ Հոգու քո երկրային կյանքում քեզ հետ անցկացնելու, քո մեջ ապրելու սա է, որ քեզ ամեն ժամանակ առաջնորդի դեպի հաղթանակ։ Դու գիտես, որ սա մեծ վստահություն է մեզ տալիս ապրելու այդպիսի կյանք, ապրելու հաղթական կյանք։ Հալելույա։ Սա նրա նպատակն է։ Այսինքն նա հենց այնպես չի ապրում մեր մեջ։ Սուրբ Հոգին հենց այնպես չի ապրում մեր մեջ։ Նա ունի կոնկրետ նպատակ։ Նա ցանկանում է յուրաքանչյուր իրավիճակում սովորեցնել մեզ, թե ինչպես դուրս գանք հաղթանակով։ Եթե մենք ուշադիր լինենք Սուրբ Հոգուն, եթե լսենք նրա ձայնը, մենք անպայման դուրս կգանք հաղթանակած։ Անպայման։ Անկախ նրանից, այդ հարցը մեծ է, թե փոքր։ Այդ հարցը շատ կարևոր է, թե պակաս կարևոր է։ Կապ չունի, միևնույն է։ Սուրբ Հոգին ցանկանում է միշտ սովորեցնել մեզ ապրել հաղթական կյանքով։ Սա նրա նպատակն է մեր կյանքում։ Հալելույա։ Եվ մենք ստացել ենք Սուրբ Հոգու պարգևը, որպեսզի մենք ճանաչենք այն բոլոր բարի բաները, որ Աստված դրել է մեր մեջ։ Դու գիտես, որ այդպիսի խոսք կա Աստվածաշնչում։ Առաջի Կորինթացիս 2:12-ը։ Կարդանք, որ վստահ լինես։
Մարդ մենք ոչ թե այս աշխարհի հոգին ստացանք, այլ այն հոգին, որ Աստծուց է, որ ճանաչենք այն բաները, ինչ Աստծուց շնորհվեց մեզ։ Այսինքն առանց Սուրբ Հոգու դու չես կարող ճանաչել այն բաները, որ Աստծուց շնորհվել են քեզ։ Դու մտածել ես սրա մասին։ Սուրբ Հոգին է բացում քեզ այն բոլոր բարի բաները, որ Աստված ներդրել է քո մեջ, ի հայտ են գալիս, բացահայտվում են Սուրբ Հոգու ծառայության միջոցով։ Փառք Հիսուսին։ Այսինքն, առանց Սուրբ Հոգուն լսելու, մենք չենք կարող օգտագործել մեր հավատքը, մեր սերը, մեր օծությունը, մեր իմաստությունը, դրանք բոլորը այո Աստծուց շնորհված են մեզ, բայց մենք չենք կարող տեսնել դրանք, ճանաչել դրանք եւ օգտագործել դրանք մեր կյանքում, եթե չլսենք Սուրբ Հոգուն։ Առաջինը պարզ էր, չէ՞։ Անցնենք երկրորդին։ Աղոթիր Սուրբ Հոգու լեզուներով։ Աղոթիր լեզուներով, շատ աղոթիր լեզուներով։ Դու կասես ինչ կապ ունի սա, շատ մեծ կապ ունի, անմիջական կապ ունի։ Աստծո խոսքը ասում է, երբ մենք լեզուներով ենք աղոթում, մեր հոգին է աղոթում։ Մեր հոգին է աղոթում։ Առաջի Կորինթացիս 14-րդ գլուխը 14-ից 15 խոսքերը։ Խոսքերը մի քիչ շատ են, բայց ոչինչ։ Որովհետև եթե ես աղոթք եմ անում անծանոթ լեզվով, իմ հոգին է աղոթում, բայց հասկացողությունս անպտուղ է։ Ուրեմն ինչ, պիտի աղոթեմ հոգով, նույնպես պիտի աղոթեմ հասկանալով։ Սաղմոս պիտի երգեմ հոգով և նույնպես պիտի երգեմ հասկացողությունով։ Եթե նկատեցիք 15-րդ խոսքում առաջինը խոսվում է լեզուներով աղոթքի մասին։ Ասում է եւ ինչ, պիտի աղոթեմ հոգով եւ պիտի աղոթեմ հասկացողությամբ։ Այսինքն նույնիսկ առաջնահերթ չի ասում պիտի աղոթեմ հասկացողությամբ, հետո պիտի աղոթեմ հոգով, չէ՞։ Առաջին ասում է պիտի աղոթեմ հոգով եւ պիտի աղոթեմ հասկացողությամբ։ Երբ մենք աղոթում ենք Սուրբ Հոգու լեզուներով, մեր հոգին է աղոթում եւ մենք գիտենք, որ Սուրբ Հոգին խոսում է մեր հոգու հետ։ Դու գիտեիր դրա մասին։ Սուրբ Հոգին խոսում է մեր հոգու հետ։ Մենք Աստծո հետ, նրա հոգու հետ շփվում ենք հոգևոր մակարդակով։ Այսինքն Սուրբ Հոգին չի խոսում մեր մտքի հետ։ Եվ սա շատ հավատացյալների սխալն է կայանում սրանում, որ մենք փորձում ենք Սուրբ Հոգուն լսել մեր մտքով, մեր հասկացողության միջոցով, բայց այդպես չէ, քանի որ Սուրբ Հոգին խոսում է մեր հոգու հետ։ Եվ երբ մենք աղոթում ենք Սուրբ Հոգու լեզուներով, մեր հոգին ակտիվ է, մեր հոգին աշխատում է, մեր հոգին ֆունկցիաներ է կատարում, մեր հոգին արթուն է, եւ այս ժամանակ մեզ շատ ավելի հեշտ է լսել Սուրբ Հոգուց։ Դրա համար պետք է շատ աղոթել լեզուներով։ Վերցրու ժամանակ, աղոթի լեզուներով։ Թող դա չլինի 5 րոպե կամ 10 րոպե, թող լինի ավելի շատ։ Ավելացրու ժամանակը։ Դու կտեսնես, որ նախ առաջի դժվարը 5 րոպե 10 րոպեն է, հետո դրանից հետո աղոթքը գնում է եւ դու էլ չես կարողանում, ոչ թե չես կարողանում, այլ չես ուզում կանգնացնել աղոթքը։ Հա? Առաջի 5-10 րոպե դժվարն է։ Ու մենք միշտ այդ առաջի 5-10 րոպեի վրա մնում ենք։ Երբեմն կամ հաճախ։ Լավ։ Սա երկրորդ բանն էր, որ ուզում էի ասել։ Երրորդ բանը ունեցիր առանձին ժամանակ առանձնանալով Սուրբ Հոգու հետ։ Դու կասես, դե բոլորս էլ ունենում ենք առանձին ժամանակ։
Ես հիմա որ բացատրեմ ինչ նկատի ունեմ, դու կհասկանաս, որ այդքան էլ չես ունենում այդ ժամանակը։ Առանձնանալ Սուրբ Հոգու հետ չի նշանակում, այս հանգիստ ժամանակի մասին է խոսքը, չի նշանակում գնալ աղոթքի սենյակ եւ սկսել անընդհատ խոսել։ Գոհություն հայտնել, չգիտեմ, խնդրվածքներ անել, բարեխոսություն անել, լեզուներով աղոթել, եթե այսքանով սահմանափակվում է քո աղոթքի կյանքը, իմացիր, որ դու բաց ես թողել շատ մեծ բան, որը Սուրբ Հոգու հետ առանձին ժամանակն է։ Այս ամենից հետո կամ առաջ, չգիտեմ, երբ ուզում ես, քեզ պետք է ունենալ ժամանակ, որ դու ուղղակի կլռես Աստծո ներկայության մեջ։ Ուղղակի կանջատես քո միտքը, կանջատես բոլոր շեղող բաները եւ ուղղակի կնստես Աստծո ներկայության մեջ, կկանգնես, կնստես, թե կպարկես, դա քո ցանկությունն է, բայց կարևոր է, որ դու լինես ուղղակի այնտեղ եւ լռես։ Ոչ միայն լռես քո շուրթերով, այլ լռեցնես քո միտքը, լռեցնես քո հոգին եւ լսես Աստծուն։ Լսես Աստծուն եւ այդ ժամանակ Սուրբ Հոգին կսկսի խոսել քեզ հետ։ Եվ ունեցիր նաեւ թուղթ եւ գրիչ, որպեսզի գրի առնես այն ամենը, ինչ Աստված քեզ կասի։ Որովհետեւ եթե դու չունես այդ թուղթն ու գրիչը, կամ դու իրականում չես հավատում, որ Աստված քեզ հետ խոսելու է, կամ դու մտածում ես, որ նա քեզ կարևոր բաներ չի ասելու, որ դու գրառում կատարես։ Ունեցիր թուղթ եւ գրիչ եւ գրի առ ամենը, ինչ որ Սուրբ Հոգին քեզ կասի։ Երեք շատ հետաքրքիր ժամանակ ունեի Սուրբ Հոգու հետ գիշերը։ Ու ես այդ լռության մեջ սպասում եմ, ու Սուրբ Հոգին ինձ ասեց, ես քեզ երկար եմ սպասել։ Հիմա դու ինձ կսպասես։ Ինքը արդեն եկել էր, բայց այդ ձևով խոսում էր իմ հետ։ Ես ասեցի, այո, կսպասեմ, ու սպասում եմ։ Ոնց եք գնում հանդիպման ու սպասում եք, չէ՞։ Ես սպասում էի։ Ու ես մի քանի հարցերի մասին էի ուզում, ոնց որ մի քանի հարցեր էի ուզում, որ քննարկեի Սուրբ Հոգու հետ, որ ինքը պատասխաններ տար, ինձ ավելի լավ բացեր այդ ամեն ինչը։ Ու ես սպասում եմ, իհարկե կենցաղային բան է, բայց պիտի ասեմ։ Ու ինքը ինձ գիտեք ինչ ասեց։ Ես լուրջ բան եմ սպասում Սուրբ Հոգուց, դեմքս չորացել էր։ Շատ լվացվելուց դեմքս չորացել էր։ Ու ինքը ինձ ասեց սառնարանի մեջ ձիթապտղի յուղ կա, կքսես նոր կքնես։ Ու ես կրեմներ էի քսում, չէր օգնում ճիշտն ասած։ Ու ես ընդհանրապես դրա մասին ոչ իրան հարց եմ տվել, ոչ մտածել եմ, ոչ բան։ Ու գիտեք ես ինչ հասկացա, իր հոգատարությունը ուղղակի իմ հանդեպ։ Սուրբ Հոգին չի գալիս, երբ կյանքի եւ մահվան հարց է։ Սուրբ Հոգին միշտ քեզ հետ է։ Եվ միշտ փափագում է քո հետ հաղորդության։ Նա ուզում է քեզ առաջնորդել ամենամանր հարցերը, նույնիսկ որ դու քեզ ցույց տա, սովորացնի, թե ինչպես անցնել դա, ինչպես հաղթել դրա մեջ, ինչպես լինել հաջողակ, ինչպես լինել հաղթող այս կյանքում, ինչպես ապրել որպես Աստծո զավակ։ Եվ ես այնքան ինձ այդ հայրական սերը, վերաբերմունքը այնքան իմ սրտին կպավ, որ ես իրականում շատ զարմացած էի, շատ։ Հետո իհարկե լուրջ հարցերի մասին էլ խոսեց, բայց ուզում եմ ասել, որ նրա համար ոչ կարևոր հարցեր չկան։ Դու նրա համար կարևոր ես։ Դու նրա համար չափազանց կարևոր ես։ Քո կյանքի բոլոր հարցերով հանդերձ։ Փառք Հիսուսին։ Ես այս Սուրբ Հոգու հետ հանգիստ առանցին ժամանակի մասին ուզում եմ մի օրինակ բերեմ, որը կօգնի մեզ պատկերացնել, թե ինչի մասին է խոսքը։ Մենք գիտենք, որ ռադիոն ունի տարբեր ալիքներ, չէ՞։ Մի քիչ հնացած գաղափար է ռադիոն, բայց գիտենք բոլորս էլ ծանոթ ենք։ Ռադիոն ունի տարբեր ռադիո ալիքներ։
Եվ որպեսզի մենք կարողանանք ռադիոյի կոնկրետ ալիքով հեռարձակվող հաղորդումը լսել, մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է մեր ռադիո ընդունիչը դնենք ճիշտ հաճախականության վրա, չէ՞, որպեսզի բռնենք այն սիգնալը, հա, որ ասում են, այդ սիգնալը, որ գալիս է կոնկրետ այդ ալիքից։ Եվ մենք կարող ենք անջատել մեր ռադիո ընդունիչը կամ պարզապես միացրած պահել ռադիո ընդունիչը, բայց չկարգավորել կոնկրետ ալիքի վրա եւ ասել այդ ալիքով ոչինչ չի հեռարձակվում։ Եվ զանգենք այդ կայանը եւ ասենք, գիտեք ինչ, դուք ոչ մի բան չեք հեռարձակում։ Եվ այդ կայանի օպերատորը ինչ կպատասխանի, կասի մենք հեռարձակում ենք։ Դուք ձեր ռադիո ընդունիչը դրել եք մեր ալիքի վրա։ Եվ եթե ուզում եք համոզված լինեք, որ մենք հեռարձակում ենք, հարցրեք ձեր հարևանին։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը լսում է Սուրբ Հոգու ձայնը, նշանակում է ալիքը հեռարձակվում է։ Դու քո ռադիո ընդունիչը չես միացրել կոնկրետ կայանին, հա? Ես մտածում եմ, որ այս օրինակով դու ճիշտ կպատկերացնես ինչի մասին է խոսքը։ Մենք պետք է ճիշտ կարգավորումներ անենք։ Մեր հոգին պետք է լինի պատրաստ հաղորդակցվելու Սուրբ Հոգու հետ։ Եվ պայմաններից մեկը հանգստությունն է, խաղաղությունն է, լռությունն է, որ մենք կարողանանք լսել նրա ձայնը, լռեցնենք մեր մտքերը, լռեցնենք մեր անհանգստությունները, մեր մտածմունքները, ամեն բան մի կողմ դնենք եւ կենտրոնանանք նրա անձի վրա եւ մենք կլսենք նրան, որովհետեւ նա միշտ խոսում է։ Ես սա հաճախ եմ ասում, Սուրբ Հոգին մեզ հետ պաղկվոցի չի խաղում։ Այնպես չի, որ մենք պիտի համոզենք նրան, որ նա մեզ հետ խոսի։ Նա մեզանից շատ է ցանկանում մեզ հետ խոսել, որովհետև նրա միսիան, ոնց որ Հիսուսին համոզեին, որ ինքը գնար դեպի խաչ։ Հիմա դու ուզում ես Սուրբ Հոգուն համոզել, որ ինքը քո հետ հաղորդակցվի, չէ՞ որ դա իր միսիան է։ Սուրբ Հոգու միսիան հենց քո հետ հաղորդակցվելն է, որպեսզի քեզ տանի, առաջնորդի, ժառանգեցնի այն կյանքին, որ Տերը քեզ համար պատրաստել է։ Մեզ պետք չի համոզել Սուրբ Հոգուն, մեզ պետք է հասանելի դարձնել ինքներս մեզ Սուրբ Հոգու համար։ Հասանելի դարձրու քեզ Աստծո Հոգու համար։ Ու դու կտեսնես, թե ինչեր կկատարվեն քո կյանքում։ Դու կգնաս փառքից փառք, դու կգնաս հաղթանակից հաղթանակ։ Դու կտեսնես Աստծո բարությունը, նրա շնորհքը, նրա զորությունը, նրա սերը ոչ միայն քո կյանքում, այլև դու կծառայես նույն բաներով ուրիշ մարդկանց։ Այս աշխարհը կտեսնի քո պատճառով Աստծո փառքը։ Եվ սրա գաղտնիքը Սուրբ Հոգու հետ մտերմության մեջ է։ Հալելույա, փառք Տիրոջը։ Եկեք ամփոփենք։ Մեզ անհրաժեշտ է Սուրբ Հոգին։ Մեզ անհրաժեշտ է ճիշտ փոխհարաբերություն, սերտ փոխհարաբերություն Աստծո Հոգու հետ։ Եվ կան քայլեր, որ մենք պիտի անենք ունենալու համար դա, որտեվ դա ամենաթանկարժեք բանն է մեր կյանքում եւ ամենակարևոր բանն է մեր կյանքում։ Որովհետեւ մենք հասկացանք, որ առանց նրա հետ փոխհարաբերության մենք չենք կարող քայլել գերբնականի մեջ։ Իսկ դու կանչված ես ապրելու գերբնական կյանք, վերև կյանք, վերևից, վեր լինել ամեն իրավիճակներից, վեր լինել ամեն փոթորիկներից։ Փառք Հիսուսին, նա մեզ օրինակ տվեց եւ մենք հետևում ենք այդ օրինակին, ինչպես ապրել լսելով Աստծուն։ Չէ՞ որ Հիսուսը ասեց, ինչպես որ Հայրը ինձ ուղարկեց, այնպես էլ ես եմ ձեզ ուղարկում։ Եվ ինչպես որ Քրիստոսի մեջ բնակվում էր Աստծո հոգին, Հոր հոգին, այնպես էլ մեր մեջ բնակվում է Քրիստոսի հոգին, նույն հոգին։ Մենք հետևում ենք նույն մոդելին, ինչպես որ գրված է նա էր այս աշխարհում, այնպես էլ մենք ենք։ Մենք ենք լույսը աշխարհի։ Եվ Հիսուսը ասում է, որ ոչ մեկ լույսը չի վառում եւ թաքցնում։ Աստված իր լույսը դրել է քո մեջ։ Դու լույսն ես այս աշխարհում։ Հիսուս ասում է, դուք եք այս աշխարհի աղն ու լույսը։ Աստծո լույսը քո մեջ է։ Եվ պետք չի այդ լույսը թաքցնել։
Այդ լույսը պետք է վառված մնա, ավելի ուժեղանա այդ կրակը, լույսը եւ պետք է դրվի ամենավերևում։ Դու պետք է լինես վերևում, որպեսզի շատերը քո լույսով լուսավորվեն։ Դու հավատում ես սրան։ Եվ Սուրբ Հոգին եկել է անելու դա քո կյանքում։ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի դա իրականություն դառնա քո կյանքում։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Նա իրականում մեզ որբ չի թողել։ 3 քայլ, որի մասին մենք խոսեցինք։ Առաջին քայլը, որը դու պետք է անես, դու պետք է ապրես գիտակցությամբ, որ Աստծո Հոգին այո քո մեջ է։ Նա ամեն ժամանակ քո մեջ է։ Նա հետաքրքրված է քեզանով։ Նա ուզում է քեզ առաջնորդել։ Նա ուզում է քեզ սովորեցնել, եւ նրա նպատակն է ամեն ժամանակ քեզ հաղթական կյանքի մեջ առաջնորդել։ Սա առաջին բանն է, որ դու պետք է անես։ Երկրորդ բանը՝ աղոթիր լեզուներով, հաճախ աղոթիր, երկար աղոթիր, թույլ տուր, որ Սուրբ Հոգու այն ինչ որ Սուրբ Հոգին տալիս է մեր հոգուն, դա դուրս գա քո մեջից։ Ասում եմ, մենք խոսում ենք այն, ինչ Սուրբ Հոգին տալիս է, հա? Խոսքերը դրանք գալիս են Սուրբ Հոգուց։ Դու խորհուրդներ ես խոսում Աստծո հետ։ Դու խորհուրդներ ես խոսում սիրելիս, որ ոչ մեկը չի հասկանում այդ խորհուրդները։ Սատանան չի հասկանում այդ խորհուրդները։ Հիշում եք այնտեղը, որ ասում եմ, մենք խոսում ենք մարդկանց լեզուներով, հրեշտակային լեզուներով, չէ՞։ Հրեշտակային լեզուներով դու խոսում ես այն ժամանակ, երբ որ Աստված ցուցումներ է տալիս հրեշտակներին քո Սուրբ Հոգով աղոթքի միջոցով։ Երբ որ նրանց պետք է լսել ու հասկանալ այդ հատվածը քո աղոթքի, դու խոսում ես հրեշտակային լեզուներով։ Հաճախ աղոթենք, Սուրբ Հոգով աղոթենք, կրակը պահենք։ Եվ երրորդ բանը՝ ունեցիր առանձին ժամանակ Աստծո Հոգու հետ։ Ինչպես որ ես ցույց տվեցի ռադիոընդունիչի օրինակով, քեզ դիր այն վիճակի մեջ, որ դու ընդունակ լինես առնելու Տիրոջից, լսելու նրա ձայնը, հաղորդակցվելու նրա հետ, եւ դա լռությունն է։ Պարզապես լռությունը։ Հասանելի դարձրու քեզ Աստծո համար։ Այսքանն էր, սիրելի Աստծո ժողովուրդ, որ ուզում էի կիսվեի ձեր հետ որպես խոսք, բայց ես ունեմ առաջնորդություն աղոթելու, այսինքն ոչ միայն ես եմ աղոթելու, մենք բոլորով ենք աղոթելու, երկրպագելու ենք Տիրոջը, մենք հատուկ ձևով երկրպագության ոնց որ երգերը թողեցինք վերջի համար, մենք երկրպագենք Տիրոջը։ Հիմա դու այստեղ ես։ Նա այստեղ է։ Այս ժամանակը պատկանում է նրան եւ քեզ։ Դուք մենակ եք։ Մի նայի կողքերդ, բոլորն էլ նույն ցանկությամբ թող փնտրեն Տիրոջը, առանց կողքերը նայելու։ Վայելիր այն ժամանակը, երկրպագության մեջ կառաջնորդեն մեզ մեր փառաբանության խումբը, բայց դու ինքդ քեզ դիր այն դիրքի մեջ, որ դու լսելու ես Տիրոջից։ Հիմա Տերը քո հետ խոսալու է։ Հիմա նա շարժվելու է այս դահլիճով։ Հիմա նա իրականում մենք սխալ ենք պատկերացնում Աստծուն։ Աստված ուզում է քեզ տալ այն ամենը, ինչի կարիքը դու ունես։ Լինի դա ազատագրություն, լինի դա բժշկություն, լինի դա պատասխաններ, որի շուրջ դու երկար ես մտածել եւ դրանց պատճառով դու կանգնել ես ու չես կարողանում շարժվել առաջ։ Ցանկացած բան, որ քեզ պետք է, Սուրբ Հոգին ուզում է քեզ տալ։ Ընդունիր այսօր նրանից, ընդունիր նրանից, Սուրբ Հոգին շարժվելու է։ Եվ դու քո երկրպագության մեջ, քո աղոթքի մեջ ուղղակի կենտրոնացիր, որպեսզի նրա հպումը վերապրես։ Հալելույա, փառք Տիրոջը։